Լսենք, հետեւաբար լսենք Իմ Քայլը դաշինքի նախկին անդամ, Վերածնվող Հայաստան կուսակցության նախկին անդամ, այժմ Հայաստան խմբակցության անդամ եւ դրա անունից ելույթ ունեցող Տիկին Գրիգորյանին։ Համեցեք։ Պարոն Ռուբինյան, ամեն դեպքում ձեր խիստ մտասևեռվածությունը իմ անձի նկատմամբ ինձ շարունակում է անհանգստացնել եւ ինչպես ասել եմ, ես պատրաստակամ եմ ձեզ համար հոգեբան վարձել, ի վերջո հասկանալու այս աշխարհում տեղի ունեցած գլոբալ փոփոխությունների, մարտահրավերների համատեքստում ինչի է ձեզ միշտ հետաքրքիր իմ հետ Տիկին կապված Գրիգորյան, այդ օրիգինալ չեք մտաշղթա, եւ խնդրում եմ ինձ կրկնվում մի եք, ընդհատել, երբ որ շարունակեք։ դուք խոսում եք, ես ձեզ չէի ընդհատում, լռեք եւ լսեք, բավական երկար խոսեցիք։ Շարունակեք։ Բայց ուզում եմ ձեզ ասել, որ ձեր ելույթները, ձեր էմոցիաները ինձ միայն մոտիվացնում են ձեր մասին ավելի մեծ բացահայտումներ իրականացնելու։ Մինչև այսօր ձեր ունեցած չունեցածից, պարոն Ղալումյանը գեղեցիկ ժպտում է, պարոն Ղալումյան, ձեր մասին էլ գեղեցիկ անդրադարձ կկատարենք։ Այստեղ նստած բազմաթիվ մարդիկ, ձեզ չէ, բայց այն կողմում նստած մարդիկ բավականին հետաքրքիր կյանքի պատմություններ ունեն վերջին տարիներին, բոլորիդ հերթով անդրադարձ կկատարենք։ Ուզում եմ ասել, այստեղ դրականորեն ազդում եք իմ մոտիվացիայի վրա։